Բայց ակնկալում եք ելով պատասխանից հարցի դեպքում ելով պատասխան հիմա չի ստացվում երի թե հարց չտան կարող ախ ելով մի կարտավետ բայց հարց դեռ հարց հարցը վերջ կխոսի իհարկե բանաստեղծություն չեմ գրում բայց հուսով եմ որ բանաստեղծություն եթե արտասանեմ ավելի փակած կձանձրացնեմ քան եթե վեբ կարտամ հիմա փոքր դուք Ես կարդամ եմ բանաստեղծությունները պայմանավորվում ենք հենց զգամ, որ հոգնացնում են, միակ տնտմիջում ենք անում, ծխում ենք եղանում, հետո ճամպին ես մոտավորապես ստեղ նայեց ես ուտի արտասանը, հենց հոգնում ենք, ընդմիջման ենք անցնում, բայց դե իմի գինիները բերեք ձեր դեմը դրեք, թե չէ Չէ, կապը կենան է, կսնան խոսա ապտիրում։ Ընդհակ արա, կարդարս կգնան գինի խաթերը։ Է, գինիով լավ հարասել է։ Ես ճանապարհին նայում է ինչ կարդայի, հիմնական պաստորեն ես անկախության շրջանի իմ գրազներից եմ ընտրել, ինչ ավելի ազատ, չնայած մարդիկ կա, որ են սովետական Մանավանդ գրականագետները են սովետական ժամանակ գրածներից ավելի են հավանում, երբ որ գլավլիտ կար, միատ էլ մեր ներսում գլավլիտ կար, իր պայմաններում գրում ենք, ինչ որ մեկը հավանել է էլ բանա, բայց ես սրանք եմ նախատում։ Այս բանաստեղծությունները, որ շարքը, քարյակները պաստորեն, իրար հետ մի քիչ կապ ունեցող, մի քիչ էլ անկապ իրար Ոչ-ոչի շարունակում եմ։ Քարակով է, էլի ավելի շուտ, ոչ թե քարակ։ Առավոտն է Երևակում, երջանիկ են մարդու գազան, որ ես տոմն է շարունակվում երանգներով զարմանազան։ Մեր հայրենիք, լույս ընկեցիք, անզուգական կաղապար, մեր շողշողուն ու երգեցիք, ու սևեռուն կաղապար։ Եստեղ տեր էր ուտամ, որ անխորջ սրտիկն Արմենի, հրակայուն սիրտ էր, որ դիմացավ է։